Շիրակի մարզի Աշոտ քոչորացված համայնքի Բավրա բնակավայրն է։ Խաչքարը հանուն հայրենիքի մարտնչած 3 հայորդիների հիշատակին է նվիրված։ Վաս ընտալու մեզ զերգնային սխաղությունն զորադար խաչիվն յուրով սրփովս տեր աղաչես սուկ։ Վաս ընվայելոզ մեզ ընթաղ թող սորին զորության բս տեր աղաչես սուկ։ Կնել Գաբրիելյան, Ռաֆայել Նահապետյան, Սիմոն Իվանյան։ 3 տարբեր անձնավորություններ, բայց 1 ընդհանուր գաղափար՝ հայրենասիրություն։ Նրանք հանուն Արցախի կռիվ տարով են ընկել։ Գնելն ու Սիմոնը ջրականում։ Ռաֆայելի վերջին խրամատը Շուշին է եղել։ Մայրը Էմմա Իվանյանը պատմում է, որ թին պարտադիր ժամկետային ծառայությունից հետո անցել էր օրենքի պաշտպանության գործին։ Ոստիկան է եղել։ Պատերազմի օրերին կամավորագրվել է ու մեկնել Արցախ։ Դրա նշանակել էին դասակի հրամանատար։ Եվ իր ջոկատին ինքը հասցրել գիշերով ամսի 3-ին, հոկտեմբերի 3-ին գիշերով տեղափոխել էին Շուշի։ Նա ինձ ասաց, որ «Մամ ջան, դու պապային լավ նայիր, ես ինչ որ պետք է կանեմ»։ Եվ նա իր ջոկատին մինչև վերջ հասցրել էր Շուշի այդ մշակույթի տան մոտ, այնտեղ ներս էին հրավիրել պեդերին, որպես պեդերին կհանդես եկել արդեն դասակի հրամանատար էր, և ներս էր մտել, ու այդ ժամանակ բալիստիկ հրթերի հրամագործությունից ավիրվել էր հենց այդ մշակույթի տունը, որտեղ էլ ավարտվեց իմ թագավոր Ռաֆայելիս երջանիկ կյանքով լեցուն, գարուններով լեցուն երիտասարդ կյանքը։ Սիմոն Իվանյանը 1 տարի 8 ամսվա ծառայող է եղել, երբ պատերազմը սկսվել է։ Հոր Մեխակ Իվանյանի խոսքով որդին ջրականի համար մղվող մարտերում է զոհվել։ Իրան նշանակել են գրագի աջակցման ջոկատի հրամանատար, սերժանտ էր ինքը, ունեցել է 26 ջոկատային ընկերներ, ոնց հետ էլ գունդա հետ գրավելուց զոհվել են։ Խաչքարի բացման օրը սեպտեմբերի 4-ը համընկնում է նաև գնդացրորդ Գնել Գաբրիելյանի ծննդյան օրվան։ Նա կդառնար 21 տարեկան։ Այս էլ երկրորդ տարին է արդեն իր ծնունդը դիմավորում ենք, արդեն առանց իրա։ Շատ դժվար է։ Միշտ բան էր, ձգտում էր դիրքեր ելնել։ Զովել է ամսու 10-ին հոկտեմբերի ՎԼՏՊ-ի հետ բարձունքը գրավելու ժամանակ։ Միշտ բանակ էր տալու ծառայել, ինքը կսեր ու ես Ղարաբաղ կուզեմ ծառայեմ, Ղարաբաղ կուզեմ, կարծնեինք թե ինչի Ղարաբաղ կուզես, որ Հայաստան չես ուզեմ, ու ինքը կսեր, ես կուզեմ, որ իսկական ծառայություն տեսնեմ, կովվեմ, ոչ թե Հայաստան մնամ։ Իսկ պատերազմի ժամանակ էլ միշտ զանգում էր ուրախ, շպտալով, խոսալով, այդ հենց զանգում էր, խոսում էր, ես արդեն հանգիստ էի, մտածում էր, իսկապես իր տեղը երևի այդքան վատ չէ, ինչքան մենք էինք պատկերացնում, բայց հետո պարզվա, որ ամենավատ տեղում էր ինքը, բռազնում էր, անտատ, ինչ խոր ուզում էր ես կյանքը վայել էր, շտապում էր, շատ էր շտապում։ Հարազատների խոսքով կյանքը սիրող 3 հայորդիներն էլ հիմա 1 պատգամ են թողել՝ սիրել ու պահել այն հայրենիքը, որի համար իրենք չընկրկեցին, կռվեցին ու ընկան հերոսաբար։ Հրաչ Սահակյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր